Հուլիսի 7-ից Հայաստանում կթանկանա բնական գազը։ Բնակչությանը վաճառվող այս վառելիքի արժեքը ներկայիս 132 դրամի փոխարեն կդառնա 156 դրամ 1 խորանարդ մետրի համար։ Նոյեմբերյանի սահմանամերձ Կողբ գյուղի բնակիչներին գազի 18%-ով թանկացումը նեղ դրության մեջ է դրել։ 64-ամյա Գրիգոր Աբովյանն ընդամենը 27000 դրամ թոշակ է ստանում։ Չէ, մի գազ վառեինք, հմիլատenu գազն ինչքան կթանկանա, ուժնիոս կպատե գազ վառենք, չէ։ Գրիգոր Աբովյանն աշխատանք չունի, իսկ տղան 1.5 ամիս առաջ աշխատանք գտնելու ակնկալիքով արտագաղթել է Ռուսաստան, սակայն մինչ օրս փող չի ուղարկել։ Գործ չկա որ աշխատեմ։ Կարամ շոֆերել իմ տրակտոր, ժամանակին կոմբայնավար եմ ելել, բայց մի շինեմ դες։ Հայ, մի խոսենք ծախում։ Մի զադանում ենք էլ ես, ես 27000 դրամով եմ ապրում։ Մենակ մի ես չեմ, մի տամ չես որ ես եղամ երազա, լավ ես մի մարդ անցկենում։ Գրեթե նույն իրավիճակում է նաև 73-ամյա Սեդաթ Հանդիլյանի ընտանիքը։ Իմ թոշակովն ենք ապրում, 29000 դրամ։ Ոչ մի գործարան կա, ոչ մի աշխատանք կա, բանորդյան տեղերսկի չկա։ Ոնց սովորածի կա, որ թորնիկս տնտեսագիտականն ավարտել է 2 տարի պարապ նստած աղջիկա։ Վազն ունենք, բայց վազնից ինչ օգուտ ունենք, ոչ մի բան։ Դեն ասենք տանը գինի արախտաում ապետք է։ 44-ամյա Սաթիկ Շշոյանը ամեն օր Կողբ է գալիս հարևան Աճարկուտից։ Այստեղ նա աշխատեցնում է իր փոքրիկ ճաշարանը Կողբում տեղակայված դրամասի ծառայողների եւ գյուղի բնակիչների համար։ Երեք ամբողջ օրը պարապ եմ եղել, գործ չի լինում։ Գյուղացիներ որ գալիս է, միսիա է գցում։ Տիկին Սաթիկը հավաստիացնում է, թե ամուսինն էլ է աշխատում, սակայն ծայրը ծայրին չեն հասնում։ Կոմունալ վճարների բարձրացման պատճառով ստիպված են կրճատել ոչ առաջին անհրաժեշտության ծախսերը։ Կողբի գյուղապետ Արամայիս Աբովյանի խոսքով գյուղացիների շուրջ 90%-ը ստիպված է որպես վառելանյութ փայտ օգտագործել, որովհետև ի վիճակի չէ վճարել գազի համար։ Գազով են տաքանշանները, բայց քանքացել են։ Գյուղապետն ասաց նաև, որ հարևան անտառներից ամեն ընտանիքի տարեկան 10 խորանարդ մետր ծառերի թափուկներ են անվճար տրամադրում։ Տավուշի մարզի ամենամեծ գյուղի բնակիչներն ամեն օր ականատես են լինում այս ամենի տրամաբանական հետևանքին։ Ես այս գյուղից եմ, այս տամոժնից մոտիկ։ Օրական մի 20 ավտոբուս կնում է։ Այ հիմի հես պահի։ Եղել եմ ես մի քանի օր տամոժնում, Օչերեդով կանգնած ավտոբուսներով գնում եմ։